Հարգարժան պարոն Դենդիաս, Հարգելի ներկաներ, նախ թույլ տվեք եւս մեկ անգամ ողջունել ձեզ եւ ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանում եւ շնորհակալություն հայտնել նախորդ տարվա դեկտեմբերին իմ Հունաստան կատարած այցից հետո պատասխան հրավերն ընդունելու համար։ Խորհրդանշական է, որ այս այցը հաջորդում է նախորդ շաբաթ տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի Հունաստանի Հանրապետություն ընդգրկուն օրակարգով այցին։ Այս ամենը վկայում է, որ մեր երկու երկրների միջև առկա են բարձր մակարդակի քաղաքական հարաբերություններ, որոնք հիմնված են երկու երկրների ժողովուրդների ավանդական բարեկամության, փոխադարձ օգնության, պատրաստակամության արժեքների եւ ընդհանուր մոտեցումների վրա։ Այս հարաբերություններում իր ուրույն տեղն ունի պաշտպանության ոլորտի համագործակցությունը։ Այն իրականացվում է փոխադարձ հետարկություն ներկայացնող ուղություններով, որոնց մի մասն ավանդական բնույթ են կրում եւ իրականացվում են Հայաստանի անկախացումից հետո երկու երկրների միջև ձևավորված պաշտպանության բնագավառում համագործակցության հենց սկզբից։ Իսկ մյուս մասը պայմանավորվածությունների արդյունքում ձևավորված նոր ոլորտներ են։ Ավանդական ոլորտներից են ռազմական կրթությունը, անձնակազմերի վերապատրաստում, փորձի եւ տեղեկատվության փոխանակումը, ռազմաքաղաքական խորհրդակցությունները եւ այլն։ Պարոն Դենդիասին ներկայացրել եմ Հայաստանում տեղի ունեցող պաշտպանական բարեփոխումների ընթացքը եւ կարեւորել եմ բարեկամ Հունաստանի փորձագիտական եւ գործնական աջակցության կարիքը այս հարցում։ Քիչ առաջ տեղի ունեցած հանդիպման ընթացքում քննարկել ենք ռազմատեխնիկական համագործակցության առնչվող հարցեր, մասնավորապես կարևորել ենք 2023 թվականի դեկտեմբերին իմ Հունաստան կատարած այցի ընթացքում ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Հունաստանի Հանրապետության կառավարության միջև ռազմատեխնիկական համագործակցության մասին համաձայնագրի վավերացումից հետո ռազմատեխնիկական համագործակցությանը նոր շունչ հաղորդելը։ Քննարկումների ընթացքում անդրադարձել ենք նաև միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության մարտահրավերների։ Այս համատեքստում արժե նշել, որ երկու երկրներն ունեն միևնույն մոտեցումներն ու ընկալումները տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության միջավայրի ամրապնդման ուղղությամբ, որը եւս մեկ անգամ վերահաստատվել է մեր քննարկումների ընթացքում։ Իմ գործընկերոջ հետ քննարկել ենք նաև Հայաստան, Կիպրոս, Հունաստան երկակողմ ձևաչափով համագործակցությունը, անդրադարձել ենք միևնույն արժեքները կրող այլ բարեկամ երկրների հետ բազմակողմ ձևաչափով համագործակցության հնարավորությունների։ Կարևորել ենք միջազգային կազմակերպությունների, մասնավորապես Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի շրջանակներում երկու երկրների սերտ համագործակցությունը։ Ցանկանում եմ հատուկ ընդգծել, որ Հունաստանն առաջին պետությունն է եղել, որ պաշտպանության ոլորտում եվրոպական պետությունների եւ կառույցների հետ հարաբերություններում միջազգային առաքելություններին մասնակցության եւ բազմաթիվ այլ հարցերում Հայաստանի համար ճանապարհ է հարթել։ Ամփոփելով ցանկանում եմ եւս մեկ անգամ ողջունել ձեզ, Հարգելի Նիկոս, եւ ձեր գլխավորած պատվիրակության անդամներին Հայաստանի Հանրապետությունում եւ Սիրով խոսքը փոխանցում եմ։ Well, my dear minister, my dear friend Surin. Սիրելի ընկերներ, սիրելի ընկեր Սուրեն, անչափ ուրախ եմ այսօր այստեղ լինելու իմ երրորդայից նա այստեղ Երևան որպես նախարար, որպես ազգային պաշտպանության նախարար եւ անշուշտ ինչպես դուք արդեն բարի գիտակ ասելու այս հանդիպումը շարունակում է հենց ձեր հանդիպումը, որը տեղ ունեցավ այդքում դեկտեմբերին, ինչպես նաեւ այն քննարկումները, հանդիպումը պարոն Փաշինյանի հետ մի քանի օր առաջ, որը տեղ ունեցավ։ Թույլ տվեք անկեղծ լինել, պատմությունը մեզ միավորում է, թույլ տվեք անկեղծ
լինել, մենք նման ողբերգական փորձի միջով ենք անցել, հալածանքներով հետապնդումների, ցեղասպանության միջև մեր ժողովուրդները միասին տարապել են, եւ սա իսկապես ստեղծել է շատ ամուր կապեր։ Հայերի եւ հույների միջև երկու երկրներ, ոչ միայն երկրներ, այլեւ ժողովուրդների միջև, որ այսօր օրվա ընթացքում անշուշտ ես այցելում եմ ցեղասպանության ուժամանիր, աղոթելու մի վայր նաեւ ներհայեցողության անդրադառնալու մեր ընդհանուր ապագային։ Մեր հարաբերությունները հրահրվում են ոչ միայն այցելով, այլև շատ կարևոր հանգամանքներով են։ Դա է բարգավաճող հայկական համայնքը Հունաստանում, ինչպես նաև հունական ավելի փոքր համայնք, բայց ուսամիամեծացող ընդլայնվող համայնք Հայաստանում կունենանք շուտով։ Այսօր մենք ականատեսնենք մի շատ դյուրակրկիր նուրբ միջավայր։ Ունենք էքսպանսիոնիզմ, որը էլ ավելի զարգանում է։ Այն ամենը, երբ որ տեսնենք միջազգային դաշնակիրներին խախտվում, Միացյալ Ազգերի կազմակերպության կանոնակարգերի խախտումները տեղի ունենում, եւ ամբողջ համայնքը, մենք գիտենք, որ աշխարհի համայնքը պետք է ընդհանուր միջակայք ստեղծի այս ամեն մարտահրավերների դեմ, եւ մենք պետք է ցույց տանք, որ պատրաստական ենք, պատրաստական ենք կոնֆլիկտների առաջխաղացման դեմ նառնել եւ խաղաղության ուղղված մեր բոլոր քայլերը արել։ Անշուշտ այս ամենը պետք է արվեն միջազգային օրենքի սահմաններով։ Այսօր մեր քննարկումներում ընթացքում մենք տարբեր գործնական եղանակներով հնարավորություններ քննարկեցինք, թե ինչպես կարող ենք մեր երկկողմ հարաբերությունները զարգացնել։ Այնուհետև մենք միասին քննարկել ենք, ինչպես դուք բարի կտվեցիք նշելու, այն երկկողմանի հարաբերությունը ռազմական եւ տեխնիկական համագործակցության շրջանակներում, եւ այնուհետև մենք ստորագրել ենք նաեւ այս տարվա շրջանակում ռազմական համագործակցության ծրագրեր, որոնք անշուշտ երկու եկեղեցի զինված ուժերին ավելի կսերտացնի, կմտերմացնի դասընթացի վերապատրաստման ընթացքում միջոցով, ինչպես նաեւ գիտենք, որ նախկինում եւս մենք ունեցել ենք կարևոր ձեռքբերումներ Հայաստանի զինված ուժերի շատերը ցունական ռազմական դիպլոմատներ վերապատրաստվել են, եւ հուսանք, որ կարող ենք հյուրընկալ շատ ուրիշներին եկող տարիների ընթացքում, մինչեւ միևնույն ժամանակ մենք նախատեսում ենք հաջողված նորարարական ձեռքբերումներ նորարար պաշտպանության ոլորտում։ Մենք ուրախ ենք այստեղ եկելու, որ օրենսդրության մի նոր բաղադրիչ ունենք, որը նպաստում է ռազմական հետազոտություն եւ նորարարություն Հունաստանում, եւ շատ ուրախ կլինենք, եթե հայկական ընկերությունները, որոնք հետաքրքրված են, մասնակցեն այս էկոհամագարքում։ Միևնույն ժամանակ մենք ունենք երկկողմ պաշտպանության համագործակցություն ստեղծել մեր երկրների եւ Կիպրոսի միջեւ, եւս ինչպես նաեւ այլ երկկողմ քարակողմ համագործակցություններ Հնդկաստանի, Ֆրանսիայի հետ այլ կողմերի հետ եւս կարելի է այս համագործակցությունը սերտել կարևոր երկրներ, որոնք ընդհանուր ընկերներն են թե Հայաստանի, թե Հունաստանի։ Ավելի ընդհանուր առմամբ թույլ տվեք երկրներ, որ Հունաստանը ամուր կերպով վստահ է, որ այս տարբերից ամեն տեսակ խնդիրներ պետք է հաստատվեն խաղաղ ճանապարհով։ Մենք վճռականորեն դեմ ենք, սկզբունքորեն դեմ ենք ցանկացած ռազմական գործողության, որևէ միակողմանի ռազմական գործողությունների այս տարածաշրջանում։ Մենք գտնում ենք, որ խաղաղությունն է կարևորագույնը, ուստի մենք կողմ ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը միջազգային օրենքի շրջանակներում։ Նաև թույլ տվեք այս պահին ասել, որ during our lunch մեր ճաշի ընթացքում, որ դուք շատ բարի եղեք հյուրընկալելու մեզ, ձեզ կզեկուցեմ, թե Espidas օպերացիայի մասին ձեզ կզեկուցեմ, որը եվրոպայի ամենամեծ օպերացիան է, որը ղեկավարվում է Հունաստանի կողմից, եւ այն կողմած է կարմիր զոհում նավատորմի հետ կապված, որը կապահովի անվտանգությունը նավատորմերի։ Նաև կզեկուցեմ պարոն նախարարին ես վերջին զարգացումների հետ կապված Հունաստանի եւ Թուրքիայի միջեւ, բայց նաեւ ընդհանուր անվտանգության միջերկրականի հարավկողմերում Գազայի հետ կապված այս հարավային հյուսիսային Աֆրիկայի այս բոլորի անվտանգության իրավիճակի մասին ես կզեկուցեմ պարոն նախարարին, եւ պետք է ասեմ, որ որպես վերջին մեկնաբանությունը իսկապես միշտ հուզվում եմ, եւ շատ ձեր հյուրընկալությունը, ձեր ջերմությունը, որ ես ստանում եմ, իսկապես դիպչում եմ սրտին ամեն անգամ, երբ գալիս եմ Երևան։ Ես չեմ կարծում, որ կա որևէ այդտեղ, որտեղ դուք այդքան այնպես զգում ես, ինչպես տանը, երբ մենք այստեղ միասին ենք, եւ պետք է ասեմ, որ մեծ ակնկալիքով սպասում եմ ավելի մեծ ու մեծ նորանոր ձեռբերումներ ունենալու միասին, ավելի մտերմանալու, թեև արդեն իսկ մտերիմ ենք, բայց ամեն դեպքում մեծ ձեռբերում ունենալու շատ շնորհակալ եմ պարոն Սուրեն, ձեր ջերմ հյուրընկալության համար մեծապես այն գնահատում ենք։